Հարի երեկո սիրելիներ, այնպես ինչպես միշտ այսօր եւս եկեք դերունական աղոթքով սկսենք, որովհետեւ աստվածային իմաստությամբ եւ առաջնորդությամբ լան մեր աշխատանքները ու մանավանդ այն սերտողությունը, որուն ներկա գլանք, թեկուզ հերագա, եթե նույնիսկ ոչ ֆիզիկապես ներկա ենք, բայց քոնե մեր ականջները բաց լան այնպես մը, որ լսենք Աստծո խոսքը, լսենք Աստծո պատկամը, վայելենք անոր ներկայությունը ու մանավանդ պատրաստ լանք զինք թիմավորելու համար։ Հետևաբար եկեք այնպես ինչպես միշտ այսօր եւս ինչ որ Քրիստոս սորվեցուց, երբ աշակերտները հարց տվին, հարցուցին, մեզ աղոթել սորվեցուր, եւ Քրիստոսը ասավ, երբ կաղոթեք, այսպես աղոթեցեք։ Հայր մեր, որ հերգինս է սուրբ եղիցի անուն քո, եկես է արկայություն քո եղիցին գամ քո, որպես հերգինս է վերգրի, ըս հաց մեր հանավազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ զվարդիս մեր, որպես է մեկ թողունք մերոց վարդաբանած, եւ մի դանիրս մեզի փորձություն այլ բրգյազ մեզի չարեն, զիկոյ արկայություն եւ զորություն եւ փառք հավիդյանս հավիդենից ամեն, իմաստություն հոր Հիսուս դուր մեզ իմաստություն, սպարիս խորհել եւ խոսել եւ կործել առաջի քո ամենայն ժամ, իջար խորհրդոցի պանից եւ կործոց բրգյազ մեզ, եւ ողորմյա քո արարածոց եւ մեզ բազմամեղացս, ամեն։ Մեր աղոթքը շարունակեք սիրելիներ 119-րդ Սաղմոսով, Սորվեցուր ինձի կանոնները բահելու գերբը, Սորվեցուր ինձի դեր կանոնները բահելու գերբը, եւ մշտապես պիտի կատարեմ զանոնք, դուր որ հասկանամ օրենքդ, որպեսի կատարեմ եւ ամբողջ սրտով հնազանդ իմանոր, բադվերներուց շավիղի մեջ առաջնորդեզիս, որովհետեւ անոնց մե հաջուկ կարնեմ, Ըրե այնպես, որ սիրտս բադվերաններուտ փափակի, քան անձնական հարստություն թիզելու, հայացքս հերացուր թադար բաներեն, եւ ու կամքի կործատությամբ կյանք տուր ինձի, ես ու ծարատ եմ, գադարի ինձի տված խոստումդ, այն խոստումը, որ գուտած քեզ մե ատնածողներուն, հերու բահե նախադինքը, որ մե այն կան գվախտնամ, որովհետեւ վջիրներդ արդար են, միակ փապակս է հրահանգներդ կատարել, կյանք տուր ինձի, թում որ արդար ես։ Եկեք Աստծո ողորմությունն ալխնդրենք այս դժվարին օրերուն, որպես Աստված իր հայրական սիրով եւ հոգածությամբ ողորմի մեզ մե յուրաքանչյուրին։ Որտեւ սիրելիներ, եթե երբեք Աստծո ողորմությունը չկա, ընդհակառակը, եթե միայն Աստված արդարացածությամբ մեզ մե յուրաքանչյուրին թադը տեսնե, ոչ ոք պիտի արդարանա։ Եթե արդարացածությամբ արդարորեն եթե պիտի թադե մեզ, ոչ ոք գրնա արդարանալ։ Բայց որտեղ նաև մենք կճանչնանք, որ Աստված ողորմած է, օգտագործենք այս առիթը, թիմենք իրեն, խնդրենք իր մեն, վերադառնանք իրեն եւ խնդրենք իր մեն այդ ողորմությունը, որպեսզի ողորմի մեզ մե յուրաքանչյուր։ Ցավի մեջ ենք, որպեսզի մեզի նաև թարմանը դա, նեղության, անցկության մեջ ենք, սգավորության մեջ ենք, մխիտարության գարիք ունենք, անորոշ վիճակի մեջ ենք, շփոթության մեջ ենք, մշուշոտ է ճանապարհը, դժվար թե հստակորեն տեսնենք, այս բոլորին համար Աստծուց մե ողորմություն խնդրենք, որպեսզի ինք մեզ առաջնորդե եւ մեզ հասցնե հոն ուր որ պետք է որ հասնենք, որպես այն նավահանգիստը խաղաղ, որ պատրաստած է յուրաքանչյուրին։ Այլապես ինչպես Հովհաննես Մկրտիչ պիտի ասեր, գացինը ծառերու արմատներու դրված, այն ծառը, որ գդուղ չի դար, պիտի կդրվի եւ կրակնետվի։ Եկեք Աստծո ողորմությունը խնդրենք, հավատքով հույսով վստահ եւ ասենք միասին.
Մարդը, որ մեղքի պատճառով այդ բոլորը գործընծուց, թուն ողորմեցար, գթացիր եւ մինչեւ իսկ միազին որդիդ խրգեցիր աշխարհ, որպես այդ գործված մարդը փնտրե գտնե ու վերստին դա այդ նմանությունը եւ այդ պատկերը։ Այս բոլորը կատարեցիր քու սիրույթ իբրև արդայություն, քու ողորմությանդ իբրև արդայություն։ Որովհետև դու ողորմած ես երկայնամիտ համբերադար, բայց թող որ այդ նկարակային գիծերդ մենք չշահագործենք, ընդհակառակը իբրև արիտ օգտագործենք, որովհետև դարձի գանք եւ քու ողորմությունը դվայելենք։ Անորամարալ այս սերդողությունները բարձ գիտություն ամփարելու համար չեն ու պետք չըլլան եւ թող չըլլան այդպիսին,
այլ իրավես ըլլան արիտ կու ողորմությունը տվայելելու։ Իրավես ըլլան արիտ կու պատկամներըտ լսելու և այդ պատկամներուտ մեջ կու սերըտ զգալու։ Բայց այդ բոլորը ընելու և ունենալու համար մեր աղոտ խնդրանքն է, որ փանաս մեր աչքերը, փանաս մեր ականջները, փշրես մեր գարձրացած սրտերը, որպես երբ որ լսենք, կարենանք տեսնել և հասկանալ այդ բոլորի մեջ քու սերտ և քու ողորմությունդ։ Մեր խնդրանքներու շարքը երկար է։ Յուրաքանչյուրը իր ցավերով, իր նեղություններով, իր դժվարություններով, իր ուրախություններով, ինչու՞ չէ նաև այդ բոլորը քու դիմացդ կբերենք, քո առջևդ։ Եվ քո հայրական սերդ և հոգածությունդ կխնդրենք, որում վստահ ենք, որ մեր իմացած են և մեր խնդրած են ավելին է, որ թուն պատրաստ ես տալու։ Այդ բոլորին դիմաց քու փափակդ է, որ մենք վերադառնանք քեզի, որպեսզի վայելենք քու սերտ։ Իմաստություն դուր, իմաստության առաջնորդ է մեզ, որպեսզի այսօրվան սերտողությունը ևս ըլլա մեկ այլ ուրիշ արիթմը, մեր հոգևոր սնունդը ապահովելու, մեր հոգիները ստայնն պատրաստելու և ստայնն արժանի ըլլալու հավիտենական կյանքի ժառանգության։ Օնուր ոգեղեն էյակները անդհատար կպարավորենք ու սուրբ անունը դսելով սուրբ, սուրբ, սուրբ դեր զորությանց լի են երգինք և երգիր պարոկո հավիդյանը մինչև հավիդյանս ամեն Հարերեգո սիրելներ ինչպես աղոթի մեջ խնդրեցինք Աստուծմե, որ մեզի իմաստությունը դա, որպես ամեն մեկ սերտողություն իրավես դառնա արիթ, մեր հոգևոր սնունդը ապահովելու համար, իրավես դառնա արիթ, մեր հոգիները ստայնն պատրաստելու համար։ Եվ տեսեք Աստծո ողորմությունը և Աստուծո սերը հանդեպ մարդ արարածին։ Որտև այս ամբողջ քրությունները, որպես մեկ ամբողջություն Աստվածաշունչ անունի տակ, խորքի մեջ ուրիշ բան չեն, եթե ոչ հիշեցնելու, եթե մոռացած ենք, սորվեցնելու, եթե չենք գիտեր, ինչպես ապրելու իբրև մարդ արարած, ինչպես պատրաստ լալու քալիքին և թիմավորելու զինք իբրև դեր, փրկիչ, արարիչ, թագավոր, թագավոր ամեն ինչ։ Որև սիրելիներ այսօր դառնանք այնպիսի ժամանակահատվածի մեջ, ինչպես ծանոթ է բոլոր ժամանակահատվածներուն համար։ Բայց այսօր առավել ևս կարծեք, առավել ևս, երբ որ մեր հարազատները, մեր ազգականները, մեր բարեկամները, մեր թուրքացիները, մեր ամբողջ շրջապատը մենք բոլորով գանձնին այնպիսի ընթացքեմը, գանձնին այնպիսի ժամանակահատվածեմը, ուր կարծեք մահը մեզի հետ կվտտի։ Եվ հանգարց կլսենք հարազատի մահը, բարեկամի մահը, ընկերոջը, գործակիցի ազգական ինչ ով որ է, կլսենք մահը։ Մահը որ կրնա պատահած լալ COVID-ի պատճառով, համաճարակի պատճառով, մահը որ պատահած կրնալան ոչ մեկ պատճառով։ Եվ սակայն այդ մահ գոչվածը, որ կրնա նաև ցավ պատճառել, որպես հարազատի, որպես ազգականի, որպես մտերիմի, բայց որքանով արիթ կուտա մտածելու այն ճշմարտության մասին, որ մենք այսօր գանք, վաղը չգանք։ Նույն այդ հարազատ, նույն այդ բարեկամը երեք մեզի հետ էր, սեղանագից էր, միասին խոսեցան, միասին խնդացինք, միասին լացինք, միասին գիսեցինք մեր ցավերն ու մեր ուրախությունները, բայց այսօր չկա, ոչ չէ, հողին հանձնեցինք։ Ցավ պատճառեց իր երթալը, իր մեկնում այս աշխարհին, այս երկրավոր կյանքեն, բայց որքանով արիթ տվավեսական մտածելու յուրաքանչյուրը իր մասին, որ մերալ հերթը, գարկը, ժամանակը պիտի կա, որտեղ սիրելիներ վերջի վերջո հստակ է մեկ բան, որ որևէ մեկս անխդիր
Մնայուն չենք այս երկրավոր կյանքի մեջ։ Գնայուն ենք, քացողներն ենք։ Չկա մեկը, որ մնայուն այստեղ մնացած է սկիզբենի վեր։ Չկա մեկը։ Եկած ենք, գուքանք երթալու համար։ Եվ սակայն երթալը չէ հարցը, այլ որքանով պատրաստ ենք երթալու ու մանավանդ պատրաստ ենք այնպիսի պատրաստությամբ զինքը թիմավորելու։ Այսինքն մեր արարիչը, մեր ստեղծիչը։ Տեսեք, ճշմարտություններ կան կյանքի մեջ, գրնան չընդունի այդ ճշմարտությունները, բայց չեն թատրի իր ճշմարտությունը լալե։ Ամենաբարձ օրինակը, այսօր արևը արեքա կգա, այլևս մեզի կվնա գնդունին անոր կոյությունը կամ ոչ, մենք գրնանք վայելել անոր չերմությունը, մենք գրնանք վայելել անոր լույսը, բայց հաջող նաև կան մարդիկ, որոնք գներեք արտահայտությանս, ինչ որ արագած քիրքը նաև գոչե, հիմարներ են, հիմարը այն մարդն է, որ կնշանակե տեսնելով հանդերձ, զգալով հանդերձ, ապրելով հանդերձ, գմերժի անոր կոյությունը։ Եվ սա կնշանակե այս օրինակը ինչու համար է, որպես նաև մենք գիտակցենք որպես մարդ արարած, որ մեր կոյությունը հավիտենական չէ այս երկրավոր կյանքի ընթացքին, այլ այս երկրավոր ժամանակահատվածը ուրիշ բան չէ, թե ոչ պատրաստության առիթ է։ Եվ տեսեք Աստծո ողորմությունը եւ սերը հանդեպ անգյալ ինգած մարդ արարածի նկատմամբ, որքանալ մարդը ինգավ, որքանալ մարդը ցեղերի մեջ, դիղմի մեջ, աղդի մեջ, մեղքի մեջ, հանցանքի մեջ է, բայց տեսեք Աստծո ողորմությունը եւ սերը հանդեպ այդ մարդուն։ Չծկեց մարդուն այդպես առանցին, չծկեց այդպես մարդուն այդ ցեղի դիղմի մեջ։ Այ ինչ գրավ, այս խոսքերը տվավ, այս պատգամները տվավ։ Տակավին ասովա չփավարարվեցավ ինք։ Ընդհանրակը Պողոս առաքյալը ասե եւ հարմար ժամանակին իր միածինը վրկեց։ Իսկ տակավին Հովհաննես Ավետարանի առաքյալը պիտի ասե եւ այն խոսքը, որը սկիզբեն դրված էր, սկիզբեն փոխանցված էր պատգամի ջամփով, խոսքի ջամփով, որոնք արձանագրվեցան քիրքերու մեջ եւ հավասիկ հասավ վաղը, որ այդ խոսքը մարմինը ստացավ, մարդ եղացավ, մեր մեջ բնակեցավ։ Ինչու, որպեսզի մարդուն ցույց տա, մարդուն սորվեցնե, եթե չի գիտեր, մարդուն հիշեցնե, եթե մոռացած է, ինչպես ապրի իբրև մարդ արարած, ոչ թե միայն այս երկրավոր կյանքը, այլ այս երկրավոր կյանքեն սկսյալ այնպես մը, որ հասնի մինչև այդ հավիտենականին, որտեղ հաջող այնպես մը գարցենք, ճիշտ է, որքանալ մահը իրականություն է, ուզենք կամ չուզենք իրականություն է, ընդունենք կամ չընդունենք իրականություն ճշմարտություն մնե, բայց հաջող նաև այդ մահվան նկատմամբ ինչպիսի վերաբերմունք ունենք, ինչպիսի կեցվածք ունենք, ինչպիսի հասկացողություն ունենք։ Շատերուս համար այդ մահը վերջագետ մնե, վերջ ցավ ապրեցավ 50 տարի, 40 տարի, 20 տարի, 80 տարի, 90 տարի, 110 տարի, նայած յուրաքանչյուրին որքան է կյանք դրված, ապրեցավ, ավարտեց եւ հիմա գնաց հողին։ Բայց այդպեսին չէ։ Եթե այդպեսին է, ինչ արժե կայնադեն այս կյանքին։ Բարձրապես քանի տարիներ ուրախ լալ, բարձրապես քանի տարիներ հարուստ ապրի, բարձրապես քանի տարիներ առողջ ապրի, հետո ինչ։ Հետո հողի տակը փրվի, թաղեն, դա այդպեսին ամենախերջերն են։ Իսկ եթե մեկ ասկանտինն է, ուրիշ ճշմարտության մասին է, ապա մտածել ու դա, եւ ահավասիկ ճիշտ այդ իսկ այն նպատակը արագած քիրքին։ Արագած քիրքին գսեմ, որտեղ մեր սերդոության նյութը արարգան արագած քիրքն է, ապա ամբողջ Աստվածաշունչ Մատյանի նպատակն է, որ մարդ արարածին սորվեցնե, մարդ արարածին հիշեցնե, մարդ արարածին ուղղությունը դա, մարդ արարածը պատրաստ է ապրելու այս կյանքը այնպես մը, որպեսզի ի վիճակի լա ապրելու նաև մյուս կյանքը, որ կգոչվի հավիտենական կյանք։ Եվ այդ իսկ նպատակով, այդ իսկ իմաստով արագած քիրքը, որու հեղինակ Սողոմոնն է, որ նաև ծանոթ է որպես Սողոմոն իմաստուն, իր կյանքի փորձառությամբ բնավ, եւ ինչու՞ չէ նաև Աստծո գոմեն դրված իրեն այդ ներշնչումը, Աստծո գոմեն դրված նաև այդ շնորհքը Սուրբ Հոգի ջամփով գուքա ըսելու համար եւ իր ջամփով նաև փոխանցելու այսօր մեզ յուրաքանչյուրին որպես մարդ արարած, որտեղ վերջի վերջո սիրելիներ Սողոմոնն ալ ինքը մարդ էր, արարած էր, ուրիշ մեկը չէր եւ անոնց համար արագած քիրքը մեզի համար է։ Եվ մեզի համար է, երբ որ գսեմ կնշանակե մարդ արարածին համար է ու միայն մարդ արարածին համար է։ Դիտեցեք ամբողջ ստեղծագործությունը։
Ձարերը, ձարաստանները, փուսական աշխարհը, գենթանական աշխարհը, երկնային այսպես ասած մարմինները, աստղերը, մոլորակները, ովքեր որոնք կան, ինչպիսիներ որոնք կան։ Բայց ավարտին կտեսնենք, որ այս ամբողջ խոսքերը ուրիշ ոչ մեկու չէ ուղղված, եթե ոչ միայն մարդ Արարածին։ Այն մարդ էակին, որ հատուկ կերպով ստեղծվեցավ, ինչ որ ծննդոց գիրքը մեզ կներկայացնե։ Հատուկ այսպես շնորհք մտրվեցավ այդ մարդուն, ինչ որ չդրվեցան մյուսներուն։ Ոչ մեկ Արարած, ոչ փուսական, ոչ կենդանական, չունի ու չի գրեր Աստծո պատկերը եւ նմանությունը, բացի մարդ Արարածեն։ Ոչ մեկ Արարած, ոչ փուսական, ոչ կենդանական, չունի այն ինչ որ դրվեցավ մարդուն, որ բանականություն կոչվածն է, միտք կոչվածն է։ Որոնամարել այսօր տեսեք ինչ կնայք, նույն մարդ Արարածը իրեն դրված այդ բանականությամբ, եթե ոչ, ինքզինքը կկանթե, ինքզինքը կգործանե։ Ինչ են այսօրվան եղածները։ Մարդասպանություն, եղբայրսպանություն եւ դակավին չսելու համար ինքնասպանություն, ինքզինքը կսպանն է մարդ Արարածը։ Որը մարդը չի գիտեր, ինչպես պիտի ապրի այս կյանքը։ Մարդ ինքը չի գիտեր, ինչպես պիտի օգտագործի իրեն դրված բանականությունը։ Ահա թե ինչ կլա հետևանքը։ Եվ ադորամարալ արագած գիրքը, գուքա սորվեցնելու, դարձյալ գսեմ, սորվեցնելու անոր, որ չի գիտեր։ Տեսեք, Աստված երբեք չի ցկեր մեզ անկիդակ մնալու։ Տակավին չսելու համար դգիտության մեջ ուզեր, որ մենք մնանք։ Դգիտությունը գնաճան չենք գիտեր։ Բայց տեսեք, Աստված արագած գիրքի ջանքով ամբողջ Աստվածաշունչ մատյանով գուքա մեզի սորվեցնելու, որպեսզի դքետ չմնանք, այլ գիտնանք ինչպես պետք է ապրենք այս կյանքը։ Մեզի կուտա ուղղությունը։ Եվ առավել ևս եթե գիտեինք, բախմը կգարձեինք, որ գիտեինք, բայց հանգարց կյանքի փերումով եթե մորցած ենք մեր գիծածները, ապա ադիգա կդառնա հիշեցում։ Եվ այդ իսկ է ամբողջ արագած գրքի նպատակը՝ սորվեցնելու, հիշեցնելու, ուղղությունը տալու, առաջնորդելու մեզ, իմաստությամբ, ոչ միայն գիտությամբ, նաև իմաստությամբ, որև բավարար պիտի չլա սերեներ գիտնալը, եթե երբեք այդ գիծածը չեմ գիտեր օգտագործելը, բավարար պիտի չլա ունենալս, եթե երբեք չեմ գիտեր զայն օգտագործելը, եւ ադոնամանալ արագած գիրքը մեզ կներկայացնի։ Եվ ասկի առաջ անդրադարձանք այդ երևույթին, թեգուզ գրտնության քնով, նույն բաները միգուցե ասկի առաջ ըստվեցավ, դարձյալ գսե, դարձյալ պիտի ըսե, մնայուն պիտի գրտնե, գրտնության քնով, որպեսզի գրտնելով, ըսելով, նույն բաները ըսելով, ինչպես Պողոս առաքյալը պիտի ասե իր նամակները մեկու մեջ հավատացյալներում, նույն բանի մասին խոսիլը, միգուցե գսե առաքյալը, ցանցրույթ պատճառեց էզի, բայց ինձի համար գսե առաքյալը, ցանցրույթ չէ, ընդհակառակը, նույն բաները գսեմ, որպեսզի ցեզ ճշմարտության մեջ հաստատում բահե, որտեղ հաճախ մեր մտքերը այնքան խառն կլան, այնքան ծառափերնված կլան, որ գամա թե ագամա ուզենք կամ չուզենք, մեր մտքերեն կրնան վրիբիր, մեր հիշողության մեջ կրնա դերմը մեկտի թրվի, եւ ադորամար եթե նույն բաներու մասին խոսի, որպեսզի մնայուն հիշենք, եւ ադորամար է որ ինչու սկիզբեն, երբ որ ասված պատվիրանները պիտի դարի ժողովրդին Իսրայելին, գսեք քո այս պատվիրանները, որ ես հիմա քեզի կուտամ, այդ պատվիրանները գսեք քու ճակատնոցիդ եւ քու ցերքիդ վրա ունեցիր, որպեսզի մնայուն այդ մասին մտածես, հիշես այդ բոլորը։ Անով առաջնորդվիս։ Եվ ոչ թե բարձրապես ցուցադրության համար այսպես ասած այդ պատվիրանները ճակատնոցիդ կապես։ Ինչպես որ այսօր որ մենք զարդարանք կգրենք, եւ այս բարակային մենք որպես քրիստոնյաներ, եթե խաչն է որ կգրենք, որպես ինչ կգրենք, որպես զարդ, որպես այսպես քեղեցկություն եւ որպես հիշեցում, որ ամեն անգամ երբ որ գնայինք այդ խաչին, անոր մեջ տեսնենք խաչյալը Հիսուս Քրիստոսը, անոր մեջ տեսնենք իր բادرակումը, անոր մեջ տեսնենք մեր մեղավորությունը, անոր մեջ տեսնենք մեր անկյալ վիճակը, որ այդ իսկ պատճառով եկավ մեզ դուրս բերելու մեր այդ վիճակեն։
Տեսեք, ամեն մեկ երևույթ, որ մեզի կդրվի, նպատակ ունի անոր մեջ։ Բարձավես չի դրվիր, արեք, արցանակրեցեք քիրքերու մեջ եւ հետո քալիք սերունդները թող գարտան ընդհակառակը։ Սորվեցուր, հիշեցուր քալիք սերունդներուն, որբեսի անոնք ինչ կնեն, Աստուծո ջամփան սորվին։ Աստծո ջամփան սորվիլ կնշանակե Աստծո կամքին համաձայն ապրի։ Որ ջամփան, հիմա միտեսենք, Աստված որ ջամփա, ինչ ջամփա ունի, որ ջամփան տեւի Աստված կտանի։ Գա ջամփամը, հատուկ ջամփամը, որ տեւի Աստված կտանի, այո, գա։ Եվ եթե հարցնեք, որ ջամփան է, Աստվածահաճո կյանքը ապրելու ջամփան է։ Որտեղ Աստվածաշունչ Մատթեոս երբ որ ջամփա գսե, կհասկնա ապրելակերպ, գենցաղ, մտածելակերպ։ Մենք ինչպես գաբրինք մեր կյանքը, Աստվածահաճո է, Աստծո հաճելի է, Աստծո կամքին համաձայն է եւ կամ հակառակը։ Ուրիշ տարբերակը չկա սրեներ։ Եվ հետո արարագած քիրքն այդպեսին է, այդ նպատակով է գրված, որպեսզի ոչ թե միայն իրեն ժամանակակից մարդը, այլ քալիք սերունդները, մինչև այսօրվա մարդը, եւ դակավին վաղվան մարդը, քալիք ժամանակահատվածի մարդը, գարթա կոնե, սորվի, հիշե եւ ստայնմ ապրի այս երկրավոր կյանքը այնպես մը, որ պատրաստ լա ոչ թե մեկնելու, որտեղ վերջիվերջո պիտի մեկնենք։ Եթե այսօր չէ վաղը պիտի մեկնենք, եթե վաղը չէ կալ տարի մյուս տարի պիտի մեկնենք, հոս մնացողը չենք։ Բայց հարցը ոչ թե պիտի մեկնենք կամ ոչ, պիտի մեկնենք արդեն, բայց ինչպիսի պատրաստությամբ պիտի մեկնենք մենք։ Ինչպիսի պատրաստությամբ պիտի թիմավորենք, որտեղ ուզենք կամ չուզենք, պիտի թիմավորենք զինք։ Ուզենք կամ չուզենք։ Որտեղ եթե արեքակը գա, գնշա արեքակին ստեղծի չգա, գնշանագե օրը եթե ամեն արավոտ արեքակին գնայինք, ամեն արավոտ արեքակը կթիմավորենք, պիտի կա բահը, պիտի կա ժամանակը, որ նաև թիմավորենք ճշմարիտ արեքակի ստեղծիչը, արարիչը, որ ուրիշ մեկը չէ, եթե ոչ, մեր փրկիչը Հիսուս Քրիստոսը։ Այս իմաստով, այս հասկացողությամբ նաև գարտանք Աստվածաշունչը, այս հասկացողությամբ նաև գարտանք Արաքած գիրքը, որ արդեն իսկ հասած ենք 17-րդ գլուխ 10-րդ համարեն սկսյալ, եւ շատ հստակ ու մեկին բարձ հստակ բացատրությամբ է որ գսե հետեւյալը։ Մեկ հանդիմանություն խոհեմ մարդուն համար օգտակար է, քան թե 100 քավազանի հարված հիմարին։ Բարձ բացատրությունն է։ Հանդիմանություն փարը գնշարագե թեմ հանդիման տնել անձը իր արարքին հետ։ Հաջող նաև հանդիմանություն փարը քիչ մեծ ժխտական ալգտվի։ Հանդիմանություն դարձեք այսպես բախարագում կնշանակե, ազդարարել կնշանակե, վրան բորալ կնշանակե, նվաստացնել, ինչ որ գուսեք անոր մեջ տեսնել։ Բայց Բողոս առաքյալը տեսեք ինչ կսե։ Եթե Աստված ցեզ հանդիման է, կնշանակե իբրև հայր ցեզ կսիրե։ Ուրեմն կնշանակե սիրել հանդիմանությունը խորքի մեջ իմ օգուտիս համար է, իմ օգտակարությանս համար է, բայց երբ է որ գիտակցի, որ այդ հանդիմանությունը իմ օգտակարությանս համար է, երբ որ խոհեմ է, եւ ով է խոհեմ անձը, եթե ոչ այն անձը, որ գարաշնորթվի Աստծո իմաստության, այն անձը, որ կփորձե Աստծո ջանքում մեջ գալել, Աստծո գամքին համաձայն ապրիլ, ահա այն ադեն է, որովհետեւ վերջը իբրև մարդ արարած հստակ է, որ մենք բոլորս կատարյալ չենք, այս կամ այն ցևով թերություններու մեջ ենք, թերություններ կրնանք ունենալ, թերություններ կրնանք արձանագրել, մեղք կրնանք կործել։ Որտե դակավին Բողոս առաքյալի բացատրությամբ, դակավին այս հողեղեն ամոթներու մեջն ենք։ Հոգին որքան ալ հոժար է, չնելու այդ բոլորը, բայց կսե մարմնի ցանկությունները կան, մարմնի գիրքերը կան, մարմնական բաժինը կա, որ դակավին մեզ բաղած գված է այս երկրավորին, որ մինչև իսկ կսպասե իր ավարտը, այսպես ասած իր ազատագրումը, մինչ այս վիճակներու մեջ, Բողոս առաքյալը կներկայացնի այսօր համար, հիմա այսպես ով պիտի ազատի այս բոլորի մեջ, եթե ոչ Աստծո ողորմությունը։ Ահա այս վիճակներու մեջ է, երբ կսխանիմ, երբ հանցանք կգործեմ, երբ մեղք մնե որ կգործեմ, գամա թե գամա, եւ անմիջապես անոր հետ ու կա հանդիմանությունը, որ խորքի մեջ ուրիշ բան չէ, ոչ զգաստության արիթ է, արթնալու արիթ է, որպեսզի մեղքի մեջ ավելի այսպես չմխրջվիմ, ավելի խորը չերթամ։ Տեսեք Աստծո ողորմությունն է, որ այս բոլորի մեջ ցույց կդրվի։ Որ Աստված որքան ողորմած է, որ գուզե արթնցնել մեզ,
մեր այդ թմփիրը, մեր այդ թմրած վիճակեն, մեր այդ քնացած վիճակեն։ Եվ adorable տեսեք, արաքյանները իրենք դարձան նմուշ օրինակը։ Քանի մարիկներով երբ ազդարարեց, երբ հանդիմանեց Պետրոսին։ Զգուշ եղիր, այսպես պիտի անեստում։ Միթե մենք նույն վիճակի մեջ չենք կրնալ մատնվի, մենք կրնանք մատնվի։ Բայց տեսեք արագած գիրքը ինչ կներկայացնե։ Խոհեմ մարդուն համար մեկ հանդիմանությունը իր ազդեցություն ունի, իր օգտակարություն ունի, որտեղ իմաստուն մարդ է։ Աստծո գամքին համացան ապրող մարդ է։ Աստծո գամքը կուզե տեսնել ամեն ինչի մեջ։ Անոր հավատարիմ եւ անոր հնազանդ, բայց բարականերով վերումով գրնա ինալ, գրնա մեղքը գործել, բայց ամիջավես կուզե արթնալ, երբ որ այդ հանդիմանությունը կլսե։ Եվ ոչ թե ականջը կփակի այդ հանդիմանության, ինչպես հաճախ այսօր ծնողներ երբ որ կուզեն հանդիմանել իրենց զավակները, մանավանդ շինիչ իմաստով, լավ իմաստով, օգտակար իմաստով, որքանով այդ զավակները պատրաստ են այդ հանդիմանությունը լսելու։ Շատ քիչ, ընդհանրապես ոչ, ընդհանրապես չեն ուզել վրի գնել այդ բոլորը։ Որտեղ այդ հաճախ այդ հանդիմանությունը կծածնե, որտեղ հաճախ այդ հանդիմանությունը կնեղի կարծեք։ Բայց գնմանի այդ թեղաճարի թեղին, որքանալ թարն է, լեղի է համը, բայց ինչ է, փուժիչ է, օգտակարություն ունի, նույնպես էլ այդ հանդիմանությունը, և խոհեմ մարդուն համար մեկ հանդիմանություն, շինիչ է, օգտակար է, կան 100 կավազան, հիմարին, որ ոչ թե միայն չուզեր մտի գնել հանդիմանությունը, այլ գանարկե, գանդեսե, գծիծաղի, գար համարե, չուզեր ականջ տալ։ Եվ այդպիսին հետևաբար ինչպիսին է, 11-րդ համարը շարունակությունն է, եւ այդպիսին որպես չար մարդ միշտ ապստամբություն կփնտրե, ապստամբելու, հագարակը երթալու, Աստծո հագարակելու։ Եվ որովհետև կնշանակե իր մեջ նաև ինչ կա, չարիկը չարությունը կա, որ փոխանակ մտի գնելու, փոխանակ անդրադառնալու, սկստանալու, վերաթարնալու, փրկությունը ունենալու համար ընդհակառակը առավել ևս մխրճված, առավել ևս խորը կացած այդ մեղքի, այդ դիրմին, այդ ցեխին եւ adorable 100 կավազան ալդաս, որպես ազդարարություն, որպես հանդիմանություն, որպես նշան, որպես զգաստություն, ոչ մեկ օգտակարություն ունի։ Անորամարալ, անոր անկուտ պատկամավոր է, որ կղրգվի։ Անկուտ։ Տեսեք, խոհեմ մարդուն համար ասված կուտ ցույց կուտա, կգթա, գողորմի, իսկ մյուսի բարակային պիտի չողորմի, չի գրնա ողորմի, գրնա ողորմի, բայց տեսեք ինչն է հարցը, չար մարդը ապստամբություն կպտրե, այսինքն ոչ թե կուզե վերաթարնալ, այլ ընդհակառակը առավել ևս կուզե չարությունը արմադացնել, առավել ևս ավելի մեծ չարիքի մասին գխորի և գուզե կործատրել այդ բոլորը և այդպիսի ինտիմաց ով իդել է, եթե ոչ անկուտ պատկամավոր, մեկը որ չի կտար այլևս, կուտ չուր պիտի չողորմի, մյուսի բարակային մեղքը կործեց, հանդիմանությունը ստացավ, զղջաց, խոստովանեցավ, զղջումը ունեցավ, ինչպես որ էր բարական անարակ որդին, անդրադարձավ, զղջաց իր ռածին, վերադարձավ և հորմեն խնդրեց, մեղանչեցի երկնքի դեմ և քո առջևից, ալ արժանի չեմ զավակդ կոչվելու, զից ծարաներ են մեկը է, և հայրին ցույցվա, կուտ, ողորմություն, և փաթվեցակս է իր որդուն, և հրամայեց ծանաներում, արեք, մակրեցեք, լվացեք, լոպցուցեք, նորս կեսներ հացուցեք։ Կշարնագ է, ավելի աղեկ է, հետաքրական է 12-րդ համարը, ավելի աղեկ է, կողծված ծակերը արջին, անոր արջև ելլելը, քան հիմարիմը անոր հիմարության ժամանակ։ Ավելի աղեկ է, ծակերը կողծված արջև ելլել, որ կնշանակե վտանգավոր է նախ, ով ելել է, մանավանդ արջը, որ իր ծակերով մտահոգված, մանավանդ իր ծակերը կողծված, կնշանակե վայրակ վիճակի մեջ է արջը, ով որ ելել դիմացը պիտի զգտե,
բայց շատ ավելի աղեկ է գսել այդպիսի վիճակի մտիմաց ըլլալ քան թե հիմարին արջևել է մանավանդ իր հիմարության բահում որ այս համեմատությունը որ գնե արջը որքան ալ վայրակ այդ անասուն գենթանին է քասանն է տեսեք մարդ արարածը ինչպես պիտի սեփան աստեղծը մարդագեր քազան մարդը շատ ավելի վտանգավոր է քան այդ արջը եւ ինչ ստեցավ քիչ առաջ ասված որ մարդը ստեղծեց բոլորովին դարբեր իր պատկերով եւ նմանությամբ եւ անգամ որ մարդը գործընծուց այդ պատկերն ու նմանությունը աստվածային տեսեք ինչի կվերածվի ամենավտանգավոր ահավոր քազանը որ արագած քիլքը գնախնդրե ավելի աղեկ է արջին դիմաց ելնել որոնց ցակերը կողծված են քան թե հիմարին անոր հիմարության բան ուրեմն որքան զգուշ պետք է լանք չգտնվելու այնպիսի անձի մտիմաց որ հանգարց ինքզին կորսնցուցած հանգարց առանց աստվածային իմաստությամբ առաջնորդված անոր դիմաց ելնենք որտեղ դիգա մեզ պիտի փզկտե պիտի հոշոտե քան այն արջը որոնց ցակերը կողծված են եւ այս խոսքը ճշմարտացի է եւ այսօր մենք կապրենք ով է մարդը սպանող արջը որոնց ցակերը կողծված են չէ ով է այսօր մարդկությունը սպանողը արջը ոչ ով է այսօր մարդկության վնաս բերողը արջը ոչ այլ իր նման մարդը դակավին չսյունաման մարդագեր քազան մարդը տեսեք հիշեցում կսորվեցնե որ ով է մարդը ինչ պետք է լա մարդը ինչպիսին պետք է լա մարդը եւ այսօր մենք ուրախ ենք հաճախ ուրախանանք հաճախ կհրավարտանանք մարդուն արցանակրած հաջողություններով մոլորակներ կտրելով լուսին փարսանալով չգիտեմ հազարում ենք տեսակի գիտության նվաճումներով բայց եկուտես որ այդ նույն մարդը եթե չար առաջնորդվի իր իմաստության որտեղ ամբողջ փանալին իմաստությունն է ամբողջ փանալին իմաստությունն է եւ իմաստությունը սելով կնշանակի աստվածային իմաստություն եւ աստվածային իմաստություն կնշանակի Քրիստոսով առաջնորդվի եթե չար առաջնորդվի այդպես այդ մարդը ուրիշ մեկը չէ եթե ոչ ահավասիկ այն մարդն է որ շատ ավելի վայրակ է շատ ավելի վտանգավոր է շատ ավելի քազան է քան այն արջը որոնց ցակերը կողծված 13-րդ համարը մեզ ուտա մխիթարություն այն իմաստով որ հաճախ ապրած ենք կամ գաբրինք լսած ենք կամ գլսենք տեսած ենք կամ գտեսնենք այն իրողությունը որուն հաճախ հարցում մնե որ կարծեք կմնա անպատասխանի բայց 13-րդ համար արագած գրքին ուկա եւ կարծեք այդ հարցումին պատասխան կտա եւ գսե ով որ աղեգության լավության փոխարեն չարություն չարիք կհատուցե չարիքը անոր դունեն բագաս բիդի չլա ով որ աղեգության լավության փոխարեն չարիք կհատուցե չարիք անոր դունեն բագաս բիդի չլա որտեղ հաճախ սիրեներ մենք գաբրինք կամ լսած ենք կամ մեզ հետ պատահած է որ այս կամ փարիք կնենք եւ այդ փարիքի դիմաց չարություն կստանանք եւ կսկսենք հարց տալ արդյոք ինչու արդյոք ինչպես ով մեր այսպես ասած հարցը մեր թադը մեր իրավունքը պիտի պաշտպանե այս կամ փարիքը այս կամ լավություն ունի այս փարիքին այս լավության դիմաց չարություն է որ կստանա արագած գիրքը ուկա եւ մեզի ուտա մխիթարությունը կսե եթե չարիքին դիմաց չարություն հրած էր արդեն ատկա իր հատուցումն էր ինչ որ ցանածեր կհնցեր բայց ինչպես կարենալ ըմբռնել եւ հասկանալ փարության դիմաց չարությունը ունեն եւ սակայն տեսեք ինչ կլա հետևանքը
Անոր դունեն չարիքը ամբագաս պիտի պիտի չվաքսի։ Բայց մենք հաճախ այնպես մտածենք, որ այդ մարդը ով որ էր, մենք կամ ուրիշը փարության դիմաց փոխարեն չարություն ունենք, եւ բան մգարձելով որ հաջողություն կտանք այդ բոլորի մեջ։ Բան մգարձելով որ ոյ մեկը չտեսավ, ոյ մեկը չանդրադարձավ, կամ ոյ մեկը բամը չհարցուց, հաշվեկնության չկանչվեցանք։ Բայց դեսեք արագած գիրքը ինչ կուկագսելու։ Անոր դունեն չարիքը ամբագաս պիտի։ Գուսես չարիքը ամբագաս լա։ Փոխարենը դուր փարության փոխարենը չարիք։ Բայց եթե գուզես որ փարություն ամբագաս լա։ Հոնե ավասիկ որ Քրիստոս կսե։ Չարություն ունին փարիով փոխարին է։ Կրնաս հոնե բարձորդային պասադուճապ վարպետությունը։ Որտեղ չարիքը սիրեներ ամեն մարդ գնա չարիքը։ Գիտեք ինչու։ Որտեղ Ձենոթոց գիրքի մեջ կսե Նոյի օրերուն ասված։ Մարդս իր ձնունտեն չար է, իր սրտին խորհուրդները չար է։ Ամենաթյուրին բանն է սիրեներ չարություն ունելը։ Թյուրին է, ամենաթյուրին է։ Վնասել ամենաթյուրին է։ Գործանել ամենաթյուրին է։ Փշրելը, գոդորելը ամենաթյուրին է։ Շինելն է դժվար։ Այս մարդահրավերն է որ գուտա Քրիստոս։ Գրնանք նմանիլ իրեն։ Որտեղ ինքը այդպեսին եկավ ապրեցա։ Իր որ չարության դիմաց մարդիկ չարություն ունեն։ Եվ adoramalan ինչ է սա ավազակը։ Իրեն այդ խաչակից ավազակը ինչ է սա։ Մենք մեր չարության համար կխաչվենք։ Իսկ այս մարդը ինչ որ լսած է միայն փարություն է եղած։ Գույրերուն աչքերն է բացած, խուլերուն ագանչներն է բացած, անոթիները գերակրած, անդամանություններուն ոտքի քալելու կարողություն է տված, մերելներուն հարություն է տված, փորոտներուն մաքրություն է տված։ Իր որ չարության համար է որ խաչեց։ Բայց այդ բոլորով հանդերձ ինչ է սա։ Հայր ներել, որը դեռ չեն գիտեր ինչ կնեն։ Գրնան կնել ասիլը։ Տեսեք հրավեր գոչ կուղի այսօր մեզի, արագած գիրքը։ Այսօր կապրինք այնպիսի ժամանակա հատվածի մեջ, ուր եթե եպեք այս ծևով չաբրինք, ընդհականակը մարդիկ այնպես մը կներկայացնեն, որ խեղճ են այս մարդիկը, դգար են այս մարդիկը, իրավուն պաշտպանել չեն գիտեր այս մարդիկը։ Բայց այդպես է։ Ինչ կսորվեցին արագած գիրքը։ Եթե փարության փոխարեն չարիք է որ հասուցիր, չարիքը ամբագաս պիտի լատունից։ Գեժա չարիքը միջև էր քեզ պիտի հալածե, այդ չարիքը միջև էր քեզի հետ պիտի երթա։ Եվ պիտի չունենաս արիտ այդ փարության, ուրեմն մտածել գուտա, թե սկուշ ըլլանք, փարության փոխարեն չարիք չհարուցելու, առավել ևս եթե նույնիսկ մեզի չարություն աննել մարդիկ, որ սարակյալը կեցիկ բացատրություն մուգուդա։ Եվ ոգես է փարություն նրես, անոր կրխուն վրա ինչ թիզած կլաս, գրագի գայցեր։ Բայց այս բոլորը հասկանալու ըմբրնելու համար սիրելիներ, աստվածապանություն չէ որ պետք է ունենանք, աստվածապանական վկայականներ չէ որ պետք է ունենանք։ Այս բոլորը կարենալ հասկանալ, ըմբրնել եւ կարենալ կործադրելու համար Սուրբ Հոգին պետք է ունենանք, Աստծո իմաստությունը պետք է ունենանք, Սուրբ Հոգի շնորհքը պետք է ունենանք, որովհետեւ կարողանանք այս բոլորը անել, այլապես այս բոլորը իմիջիայլոց կդառնան բարձրապես խոսքի շրջակիցի մեջ, փարեր, նախատասություններ, բացատրություններ, բայց Քրիստոս չեկավ բարձրապես բացատրություն տալու, այլ Քրիստոս եկավ որովհետեւ մեր կյանքերը գերբարանափոխելու մեր կյանքերը այլափոխելու, մեր լութերեն կյանքի գոչելու, ապագանութերեն անապագանության գոչելու, խավարել լույսի հրավիրելու։ Անոր համար եկավ Քրիստոս։ Այդ իսկ ամբողջ նպատակը նաև այս պատկամներուն, որովհետեւ խավարի մեջ ապրող մարդը լույսը տեսնե եւ լույսին կա։ Ապագանած մարդը անապագան կյանք ունենա։
Մերած մարդ այսօր մենք մերածներ ենք։ Մի տեսեք որ գաբրինք մենք։ Գուդենք կխմենք կվայրենք մենք։ Այն գնադեմ որ Քրիստոսով չենք, այն գնադեմ որ Քրիստոսով նորոգված չենք, այն գնադեմ որ Սուրբ Հոգիով առաջնորդված չենք, մերած մարդեր ենք։ Մերած ենք, մեր հոգիները մերած են։ Անոր համար երբ որ Քրիստոսը կճանչնան, երբ որ Սուրբ Հոգին կստանան, ինչ տեղի կունենա։ Ինչ տեղի կունենա։ Վերստին ծնունդ, հոգևոր ծնունդ, որտեղ այդ հոգիները մերած էին, գենթանացան, հարություն արին Հիսուս Քրիստոսով, Սուրբ Հոգիով։ Այս հրավերգոչն է, որ գուղե, բիդի ուղեց, Աստված հայր, ղրգելով իր միածին որդին Հիսուս Քրիստոսը, որ մեր հետո նաև խոստացվածը մղի տարիճը Սուրբ Հոգին, որպես այս բոլորը մեզի սորվեցն է։ 14-րդ համարը գսե, գրիվին սկսնավորությունը ճուրին արձակման գրմանի, ուրեմն վեճը չպրնգած ետ կաշվե։ Ինչպես որ ճուրը անգամը հոսի սիրելներ, իր ընթացքը սկսի գտնելու։ Նույնպես ագսե գրիվը առաջին իսկ արիթով որ պիտի սկսի գնմանի այդ ճուրին, անգամ որ պրնգի, անգամ որ սկսի, պիտի իր ավարտին հասնե, ուրեմն գզգուշացնե, ավելի լավ է, չպրնգած ետ կաշվիր։ Որև այդ գրիվը ավարտը պիտի լավ չավարտի, պիտի մահ, պիտի սպանություն, ով գիտե։ Եվ տեսեք գգանխե խորքի մեջ, գգանխե, չուզե որ միջև հոն հաստի վիճակը։ Եվ տեսեք համեմատական մն է որ գնեմ, օրինակ մն է որ գքաղ է։ Ինչպես որ ճուրը իր սկսնավորությունը գարնե, գրիվն ագսե այդպես է, անգամ որ ճուրը սկսի, ալ ով պիտի գեցնե զինքը։ Նույնպես անգամ որ գրիվը պրնգի, ալ ով պիտի գեցնե զինքը։ Եվ ադոր համար ավելի նախընտրելի է ետ կաշվիր այդ բոլորեն։ 15-րդ համարը ամփարիշտը արդարացնողը եւ արդարը ամփարիշտ սեվողը երկուքնա դիրոջ արջև բիղձեն։ Եվ այստեղ Մինչալոս Թադաստանի մասին է, արժևորելու մասին է, որ գզգուշացնե, որ չլատ է հանգարց, ամփարիշտ մարդը արդարանա այնպես որպես արդար, իսկ արդար մարդը սեպվի, նկատվի որպես ամփարիշտ։ Այդ խոսքով արժե չափերը, գշիրները, արժևորումները փոխած կլանք։ Եթե ամփարիշտ է, գրեշա ամփարիշտ է, եթե արդար է, գնշանագե արդար է։ Բայց երբ որ գփոխենք արժե չափերը, ամփարիշտը կնկատվի արդար, իսկ արդարը կնկատվի ամփարիշտ։ Այսօր ինչով տարբեր է մեր ընկերությունը։ Այսօր ինչով տարբեր է մեր ամբողջ շրջապատը։ Երթանք թադարանները, լսենք թադերը, ուր գաշարագերությամբ, ուր անարդարությամբ, հանգարց կտեսնենք, թե ինչպես ամփարիշտը կնկատվի որպես արդար, իսկ արդարը գսեպվի որպես ամփարիշտ։ Երթանք այցելենք այսօր փանդերը, անշուշտ ամբողջությամբ չենք կնարսել 100%-ով այդպիսին են, գան բարականեր, որոնք եղած են, որ ամփարիշտը նկատված է ամփարիշտ, իսկ արդարն ալ սեպված է որպես արդար, բայց նաև գան բարականեր, որ ամփարիշտը նկատված է արդար, եւ արդարորեն դուրս եկած է, իսկ արդարն ալ փանդարգված է որպես ամփարիշտ։ Եվ այս երկու բարակաները Աստծո աչքին պիղծ են։ 16-րդ համարը հետաքրքրական է, երբ որ գսե իմաստությունը ձախու առնելու համար ինչ ալլակինը, բայց ինչ օգուտ ունի հիմարին։ Հիմարին ինչ են այդ իմաստություն։ Եվ որ արժեք չգիտեր։ Ինչպիսի արժեք ալդաս։ Ոչ մեկ արժեք ունի հիմարին։ Բագասամիտ մարդը քրավականը գուտա ու իր բարեկամին համար երաշխավոր կլա։ Առանց հանդրտառնալու։ Որտեղ իմաստությամբ չէ որ գարաշնորհվի։ Տեսեք որքան կարևոր է այդ իմաստություն կոչվածը։ Իմաստությամբ է որ ընտրելու իմ բարեկամս ով է։ Իմ ընկերս ով է։ Այդ իմաստությունն է որ մեր մտքերում լուսավորությունը գուտա, լուսավորությունը։ Սիրելիներ, մենք կրնանք գիտություն ցերծել։
Եվ որ գծնենք ժամանակները կանցնին, կսկսենք ծանոթանալու արարկաներուն, մեր ծնողներուն, մեր բարեկամներուն, կսկսենք գիտություն ամփարել։ Բայց իմաստություն գոչվածը մեզի կուտա լուսավորությունը, որպես այդ գիտությունը ստայնը օգտագործեմ ես։ Այսօր կտեսնենք, որ մարդ ինչպիսի քյուդեր ըրած է, չէ, ինչպիսի բաներ կդած է, չէ ստեղծագործած, մարդը որտեղ ստեղծագործ չէ, մարդը արարած է, արարիչ չէ, այնտեղ են ամեն ինչ, բայց մարդ ինք այդ քյուդը գտնե, դուրս կբերե եղած է, և սակայն բավարար պիտի չլինի միայն այդ քյուդը ընելը, այն նաև հիմա իմաստություն է պետք ըստ այնը օգտագործելու այդ գտնվածը։ Հիմա եթե երբեք ես բարեկամ մը կտա, անձ մը կտա, որ ինձի բարեկամություն պիտի դնե, ինձի ընկեր պիտի ելնա։ Եվ սակայն երբ որ այդ իմաստությունը չունիմ, ըստ այնմ զադելու, զդելու, ընդրելու իմ բարեկամին ընկերս, ապա ինչպիսին ընդրած կլա։ Կնդրեմ մեկը, որ իմ նմանն է։ Նման ըստ նման ընկտանիցի հասկացողության։ Եվ այդոր համար դեսեք պակասամիտ մարդը ինչ բանի երաշխավորությունը գտնե, իր բարեկամին, ինչ հիման վրա երաշխավորությունը տնես։ Եվ որ ինքը չունի այդ իմաստությունը, ինչպիսի երաշխավորություն տնե, ինչպիսի հանձնարարություն ունենա այդ բարեկամին նկատմամբ։ Գրիվ սիրողը հանցանքը կսիրե, իր թուրը, իր սուրը բարձրացնողը իր գործանումը կփնտրե։ Մենք ես մյուսը լրացնող արտահայտություններ են։ Գրիվ սիրող, հանցանք փնտրող, գտնող գուզե, որտեղ մենք ես մյուսը կլրացնե։ Հանցանքը գրիվը դեպի հանցանք տանող։ Եվ առավել ևս երբ որ գսե, իր սուրը բարձրացնողը իր գործանումն է, որ կփնտրե։ Այնպես ինչպես Քրիստոս պիտի ասե Պետրոսին, սուր բարձրացուցիչ սուրով պիտի ինաս։ Սուրը դեղը ծիր։ Եվ այս բանակային կնշա գրիվը որ պիտի նես, պատրաստ եղի նաև անոր հետևանքին։ Խորքի մեջ ինչն է որ կգանք է։ Խորքի մեջ կգանք է եղբայր սպանությունը, մարդասպանությունը։ Եվ ճիշտ այն է, որ հաճախ մենք այնպես կգարձենք, որ եթե երբեք մենք այսօր գոդորեցինք, մենք հաջողեցանք այսօր գոդորել, անձը, անհատը, ժողովուրդը, ազգը, ցեղը գոդորեցինք։ Եվ մնացինք անհաշի, առանց հաշի տալ։ Ով է հարցնող։ Մենք գոդորեցինք։ Ազգեր այսօր կգոդորվին։ Այս ազգեր այսօր կգոդորեն, կամ կգոդորվին, կամ կգոդորեն, կսպանեն, կչարթեն։ Եվ կմնա այդպիսին։ Հայտնություն ովանու կիրկը գսե, մինչև երբ պիտի սպասես և մեր արդար թատը պիտի տեսնես։ Որը որոշ է վստահ է։ Եվ որ սուր կբարձրացնես, գործանումիդ պատրաստվիր, որտև այդ սուրով ինչ պիտենես, այդ սուրով մարդ պիտի սպանես։ Եվ այդ մարդասպանությունը ասված ինչպես գտնունի, որպես արդարաթատ, որպես արարիչը, որպես դերը այս բոլորին, կնշանակա անոր կյանքը դվողը, կյանքի դվիչը, կյանքին դերն է, և այդ ուն կյանքը գխլես ուրիշեն, ինչպիսի հաշիվ ունիս տալիք։ Այո, միգուցե ապրիս կյանքդ, միգուցե ապրիս կյանքդ, գոտորեցիր այսօր, ինչպես որ լսած եք պատմության մեջ և այսօր ալգան, մարդիկ կգոտորեն, կարոքալ իրենց կյանքը կապրին։ Մարդիկ կհոշորեն, մարդիկ կխլեն իրավունքներ և հաճելի կյանքը կապրին։ Բայց ավարվին, հետո իրենց գործանումը, որտեղ այս կյանքը որ կամ պիտի ապրին։ Կարդանք պատմությունը չէ։ Գայսրերը, որոնք գոդորեցին, այո, միգուցե իրենք կարոք թաղումալ ունեցան, մահալ ունեցան, հանգիստ քիշերը քնացան, արամուդունալ չարտացան, երևի, բայց ավարդին գա հաշվետվությունը, ավարդին գա թատաստան գոչվածը, մտածենք այդ մասին։ Ձուր սիրտ ունեցողը աղերություն չի գտներ,
ու նենքավոր լեզվով մարդը ճարիքի մեջ կինը։ Ձուր սիրտը գնշայ ձուր մտածող։ Ձուր մտածողը գնշայ ճարիք մտածող։ Անարդարորեն մտածող ձուր է, շիդակ չէ, ուղիղ չէ գնշանակ։ Ձուր մուր է։ Իր մտածումները, իր խորհուրդները, իր ծրագիրները։ Եվ հետևաբար ձուր սիրտ ունեցողը աղեղություն չի գտնել։ Աղեղությունը ինչի՞ է։ Տեսեք, չփորձենք սահմանափակ ծևով դիտելու հատվածները։ Միայն այս երկրավոր կյանքի մեջ դիտելու եղածները։ Որտեղ հաճախ մենք այնպես մտածենք, որ այս երկրավորի մեջ է հանգարց աղեղություն պիտի չգտնե, ինչպես աղեղություն պիտի չգտնե։ Ուրիշին իրավունքը գերած, ուրիշին իրավունքը խլած, ուրիշին տունը քանդած եւ շատ լավ կյանք ապրի։ Անոր մասին չէ խոսքը սիրելիներ, զգուշլան, չսահմանափակվենք երկրավորի իմաստով։ Չնայած որ նաեւ մարդիկ կան պիտի կան եւ պիտի ասեն։ Հիմա ինչ օգուտ հետոն, հիմա կարևորը ինչ է։ Հիմա սակայն որքան է այդ հիման։ Քանի տարիներու երկարություն ունի այդ հիման։ Հիմա բարօրյան կապրի, հիմա հաջելի աղեք, ինչ գիտեմ, հարուստ հանկիստ կյանք կապրի։ Հետո ինչ է սակայն, հետո որ հավիտենականն է այլևս, այնպես ինչպես հիշենք Քրիստոսի արագը, որ պատմեց հարուստը եւ աղքատ Ղազարոսը, հարուստը եւ աղքատ Ղազարոսը, հեքիաթ է, առասպել է, պատմություն մնե, ինչպես երեխաներում պատմություն կպատմվի, եւ կամ ճշմարտություն մնե։ Մեծ հարուստը, որ վայելեց իր կյանքը, Աբրահամը ինչ կպատասխանե։ Թուն երկրավոր կյանքի ընթացքին վայելեցիր։ Հիմա ժամանակն է։ Գդոչորին գայրին մեկը ղրգե, իմ և ծեր միջև անթունդ կա գսե Աբրահամը։ Աղքատ Ղազարոսը կա թրջե շրտներս գայրին, գսե չեն կրներ։ Մտածենք այդ մասին, հետոյի մասին, ոչ միայն հիմայի մասին, նաև հետոյի մասին։ Եվ արագացքի կատ հետոյի մասին է, ձուր սիրտ ունեցողը աղեղություն պիտի չգտնե։ Եվ նենքավոր լեզուն ինչ պիտի լը, չարիքի մեջ պիտի նա։ 21-րդ համարը ծնող զավակ հարաբերության մասին է, հիմարը ծնանողը դրդության մեջ է և անզգամին հայրը ուրախություն չունի։ Այսինքն այն զավակները, որոնք իմաստությամբ չեն ապրիր, որոնք իմաստությամբ չեն առաջնորդվիր, որոնք գանդեսեն հանդիմանությունը, որոնք գանդեսեն իմաստությունը, այդպիսիներու կյանքը ուրիշ բան չէ, թե ոչ դրդմություն է իրեն ծնողներում, ցավ ու դարավանք է իրեն ծնողներում, եւ երբեք էլ ուրախություն չունին իրեն ծնողներում, որտեղ վերջը ծնողքի ուրախությունը, ճշմարիտ ծնողքի ճշմարիտ ուրախությունը իր զավակներուն լավն է, բայց հանգարց է որ այդ զավակը անշնորհ, ուղղությունը ձրած, ճամփան շեղած, այդպիսիները ինչ հբարդանք, ինչ ուրախություն կգնան բերել իրենց ծնողներուն ընդհակառակը, եթե ոչ միայն դրդմություն։ 23-րդ համարը հետաքրքրական է, որ արժե այդ մասին մնայուն մտածել, ուրախ սիրտը թերի պես օգտակար է, մինչ գոդրած սիրտը ոսկորները կչորցնե։ Բոսարակյալ իր նամակը, երբ որ կգրե հավատացյալներուն, դեր մգարդայդեպի սելով ուրախ եղեք, դարձյալ գսեմ ուրախ եղեք, երրորդ անգամը լալով գսե դարձյալ գսեմ ուրախ եղեք Քրիստոսով։ Ուրախ սիրտ։ Սիրտը միշտ նաև նկատի ունի մտքեր, խորհուրդներ, ծրագիրներ։ Մարդուց ամբողջ զգացմունքները, մարդուց ամբողջ այսպես ասած միտքերը, մտածումները։ Ինչպես Քրիստոս գիտեսե, հոնուր որ ծեր սիրտն է, հոնուր որ ծեր քանցն է, հոն է նաև ծեր սիրտը։ Եվ հետևաբար նույն այդ սիրտը, եթե ուրախ սիրտ է, թերի մեզ օգտակար է։ Ինչպես հաճախ կսենք, չէ, օրական մեկ խնձորմը ինչ կնե, հիվանդը բժիշկեն հերո կբա է, արդահայտություն մնե։ Ուրախ սիրտը, զվարդ սիրտը, թերի մեզ օգտակարություն ունի։
որովհետև այդ ուրախ սիրտը, ուրախ դրամատրությունները նաև ուկան այդ սրտի մտածումներն։ Եթե ուղիղ է մտածումներս, առողջ են մտածումներս, միտքերս, խորհուրդներս, ինձ ուրիշ բան չի դար, եթե ոչ ուրախություն, եւ այդ ուրախությունը, այդ հրճվանքը ինձ ուրիշ բան չի դար, եթե ոչ առողջություն։ Իսկ գոդրած սիրտը, ինչ այդ գոդրած սիրտը, ինչ են գոդրած այդ սիրտը, եթե ոչ մեղքի պատճառով, ադելության պատճառով, թշնամության պատճառով, անօրենության պատճառով, իրավունքները զրկելով, իրավունքները խլելու պատճառով, գոդրած է այդ սիրտը։ Եվ այդ սիրտը ինչ կնե։ Այդպիսի սիրտը ինչ բանի պատճառ կնա։ Ոսկորները կչորցնե։ Այլ խոսքով հիվանդ։ Տեսեք, ավարտին հոս է որ պիտի հասցնե։ Ներաշխարհս կնշանակե, իմ ներաշխարհս։ Որտեղ մարդը սիրելեր արտաքին աշխարհ ունի, ֆիզիկական բաժին ունի, բայց նաև ներքին բաժին ունի, իր ներաշխարհ ունի։ Եվ անորամար է, տեսեք այս 22-րդ համարը սկիզբը կտրանակացեք հաջորդող համարներուն 23-ին մինչև 28 համարները, որոնք ուքան ցույց տալու ուրախ սիրտը ինչ բանի պատճառով է եւ գոդրած սիրտը ինչ բանի պատճառով է։ Երբ որ ասե անօրեն մարդը ուրիշի ծոցեն գաշակ կառնե, որպեսի արտարության ջամփան ծրե, եւ ինձ սկսի քուսիտը գոդրվելու, որովհետեւ անօրենություն գնե, գաշակ կվերցնե, ինչու որպեսի արտարության ջամփան ծրե։ Իմաստությունը խոհեմ մարդուն արջելն է, բայց հիմարին աչքերը երկրի ծայրերն են ուրիշ տեղեր կփնտրեն։ Հիմարին դրան իր հորը համար դրդմություն է, ու զինք ծնանողին համար թարմություն է։ Աղեք չէ արդարեն դուքանք արնելը, ոչ իշխանները ձեծելը, իրավունքը ընելուն համար։ Եվ արդեն տեսեք, մարդուս մեջ ինչ բաներ կսկսին արթնալու։ Եղածինը հետևանքն է, ինչպիսին գավնիկ մեր կյանքը։ Արդարությունը ծրել, կաշարք վերցնել, կամ իրավունքը պահել, ուղիղ ընթացք ունենալ, աստվածահաճո կյանք ունենալ։ Եվ ինչպիսին գնա մեր վերաբերմունքը, եթե զավակներ ենք մեր ծնողներուն նկատմամբ, եթե ծնողներ ենք զավակները մեր նկատմամբ, իսկ մենք բոլորս որպես զավակներ ծնողին նկատմամբ, Աստծո նկատմամբ։ Եվ կշարունակե, իր խոսքերը զսպողը իմաստուն է, ու երկայնամիտ մարդը հանջարել է, ինչպես նաև հիմարն անգամ, եթե իր լեզուն զսպել գիտե, իմաստուն է, ու իր շրտերը փոցողը հանջարել կսեպվի։ Տեսակ այս բոլորը մեզի գոպնեն, ինչպիսի սիրտ մը ունենալու համար, ինչպիսի սիրտ մը գուզենք ունենալ։ Այսօր բժիշկի գերտանք, որպես եստուք է մեր սիրտը, անոր դրոպումը, անոր աշխատելացևը, անոր ժամանակահատվածը, եւ որ գսենք երթանք բժիշկին գսենք լավ չեն գզգար, շնչառության դեղություն, սրտի դրոպում, գսեմ անգամը քննեմ սիրտդ, որքանով առողջ է։ Եվ այստեղ արագած գիրքը մեզ կհիշեցնե, ուրախ սիրտը, ինչով ուրախ է մեր սիրտը։ Այսօր ինչ կնենք, որպեսզի մեր սրտերը ուրախ լինեն։ Ինչով պայմանավորված է մեր սրտի ուրախությունը։ Շատ դրամ ունենալով, շատ հանգիստ կյանք ունենալով, շատ լավ առողջ կյանք ունենալով, մեծ տուն, երկու-երեք տուն, չեմ գիտեր այլևս, ինչով մեր սրտերը պայմանավորված են ուրախ ըլլալու։ Եվ եթե լավ ուսումնասիրենք յուրաքանչյուրի իր տրված կյանքը, ապա պիտի տեսնենք, որ այդ ուրախությունները, թեկուզ եթե ուրախություն են, կամ ուրախություն կպատճառեն, ապա կտեսնենք, որ այդ ուրախությունները խաբուսիկ են, ժամանակավոր են, որուն օրինակը Սողոմոն իմաստուն կտա։ Իր հարստությամբ, իր շքեղությամբ, իր ամեն ինչով եկավ ավարտին ասելու ունայնություն ունայնությանց։ Ուրախ սիրտը Բոս արակալը գսե, ուրախ եղեք, դարձյալ գսեմ ուրախ եղեք Քրիստոսով։ Ուրիշ ոչ մեկ բան մեզ ուրախություն չի տար։ Լավ դինենք, լավ ուսումնասիրենք, պիտի տեսնենք։ Եթե կգարձենք, որ ասինչ հագուստը չունենք, եւ այդ հագուստ ունենալը ուրախություն պիտի պատճառե, փորձենք,
փորձած ենք, դարձյալ փորձենք, կքնենք ունենանք այդ հագուստը, մեր սեփականությունը կդարձնենք այդ հագուստը, բայց ժամը 2 ժամը, հետո կանցնի անոր հավեսը գսեն, կսկսենք բդրել ուրիշ բանով, մի ուզենք ուրիշ բանով, որ այդ ուրախությունը երկարի, հիշենք Պողոս առաքյալի խոսքերը, ուրախ եղեք, դարձյալ գսեմ ուրախ եղեք Քրիստոսով։ Բահավան ամենայնի Քրիստոս աչքո հովանի լիցի վերամեր, իդեպե և իկիշերի ինստիրիդան, իքնալի ճանավարին ընչել և իհարնել զիմի եթեք սասանեց այց և բողոր միակ ու հարարացոց և մեզ սպաս մամեղացս, ամեն։